1911 մարտի 28-ին Շուշիում ծնված Նելսոնը իր հասակակիցներից շատերի նման երազել էր օդաչու դառնալ։ Որդու երազանքը իրականություն դարձնելուն նախ հայրն է նպաստել, տեղափոխելով Երևան, ուր որդին սովորել է Մաքսիմ Գորկու անվան դպրոցում, ապա ընդունվել Երևանի ռազմանախապատրաստական դպրոցը։ Ուսումը շարունակելու նպատակով մեկնել է Ռուսաստան, ընդունվել և փայլուն առաջադիմություն ցուցաբերել Բատայսկի քաղաքացիական նավատորմի օդաչուական դպրոցում։ Ավարտական քննություններին ասսերին հատուկ քննական ցուցադրական թռիչքից հետո, ստանալով մասնակիցների հիացական գնահատականն ու դիպլոմը, իրավունք է ստացել որպես օդաչու հրահանգիչ աշխատել Բատայսկում։ Առիթ է ներկայացել էլ ավելի կատարելագործել վարպետությունն ու առավել տիրապետել օդաչուական գործին։ Աշխատանքին զուգահեռ ուսանել է Միներալնի և Վոդիի քաղաքացիական օդային նավատորմի օդաչուական բարձագույն դասընթացներին, որն ավարտել է համընկել է երկրորդ աշխարհամարտի սկզբին։ 1941-ի սեպտեմբերից ռազմաավիացիոն օղակի հրամանատար Նելսոն Ստեփանյանը Բալթիական նավատորմի 8-րդ ավիաբրիգադի 57-րդ գնդի 2-րդ էսկադրիլիայի կազմում պաշտպանել է Լենինգրադը։ Այդ մարտերում ցուցաբերած խիզախության և արիության համար արժանացել Խորհրդային Միության հերոսի կոչման։ Այդ ժամանակ նա ընդամենը 28 տարեկան էր։ 1942-ի աշնանը կապիտան Ստեփանյանը նշանակվել է էսկադրիլիայի, 1943-ին մայորի կոչում ստանալուց հետո 47-րդ գրոհային ավիագնդի հրամանատար։ 44-ի ապրիլին իր գրոհային ավիագնդի հետ գործուղվել է Ղրիմ, աչքի ընկել հատկապես Սևաստոպոլի, Թեոդոսիայի, Սուդակի շրջաներում մղված մարտերում։ Նույն տարվա մայիսին վերադառնալով Բալթիական նավատորմ մասնակցել է ֆիննական ծովածոցում թշնամու ուժերի ոչնչացմանը, Մերձբալթիկայի գրավմանը։ Աչքի ընկնող մարտական ծառայությունների և անձնական խիզախության համար երկրորդ անգամ 1944-ի օգոստոսի 20-ին ներկայացվել է հերոսի կոչման։ Մինչ այդ օրը նրա կեսագրության մեջ գրանցվել էր 239 մարտական թռիչք, խմբովին 53։ Անձամբ ջրասույզ է արել թշնամու 13 նավ, ոչնչացրել 80 տանկ, 600 ավտոմեքենա, 27 օդանավ։ Թվեր, որոնք լավագույնս են ներկայացնում նրա խիզախությունն ու Սովետական Միության կրկնակի հերոսի կոչումը։ Ծովային մարտերում ցուցաբերած խիզախության և թռիչքային բարձր վարպետության համար ստացել է Բալթիական մրկահավ պատվանունը։ Պետական բարձր պարգևների ասպետ էր, արժանացել էր Լենինի 2 և Կարմիր դրոշի 3 շքանշանների։ 1944-ի դեկտեմբերի 14-ին նրան վիճակված էր վերջին անգամ երկինք բարձրանալ։ Բալթիկ ծովում Լատվիայի Լիեպայա քաղաքի մոտ թշնամու արկից բոցավառվող նրա ինքնաթիռը փրկության ոչ մի տարբերակ չուներ։ Կրակը հասնում էր օդաչուական խցիկին, դա վերջն էր։ Այդ պահին միայն օդային ասսին ու հերոսին հատուկ գործողության է դիմում, ուղղություն վերցնելով դեպի նպատակակետ, իր այրվող ինքնաթիռով ուղղակի մխրճվում է թշնամու նավախմբի մեջ, կյանքի գնով ոչնչացնելով 2 ռազմանավ։ Նրա այս իմացյալ մահը դարձավ արիության, քաջության և անձնազողության վառ օրինակ օդային ռազմական պատմության մեջ։ Նրա անունը ոսկե տառերով է գրվել այն կրթօջախների պատերին, ուր նա ուսանել էր։ Նրա անունով հետագայում փողոցներ, դպրոցներ են կոչվել։ Լիեպայայում 1952-ին կանգնեցվել է նրա հուշարձանը, նրա անունն է ստացել մի ձկնորսանավ։ Հայրենի Շուշիում և Երևանում տեղադրվել են կիսանդրիներ։